Նաիրի Ինշուրանսը հայ-ֆրանսիական գործարար համագործակցության նոր ուղղություն է սկսում։ Առաջին անգամ ֆրանսիական հեղինակավոր եվրոպական խոշորագույն ընկերություններից մեկը՝ Աքսան, ոտք է դնում հայաստանյան ֆինանսական ապահովագրական ոլորտ։ Ընկերության գլխավոր տնօրենն անձամբ է Հայաստան եկել Նաիրի Ինշուրանսի հետ ռազմավարական գործընկերության հաստատման համար։ We look at markets around the world. Մենք նայեցինք մեր քարտեզին, որտեղ ենք ուզում համագործակցություն սկսել Կովկասյան տարածաշրջանում։ Հայաստանը մեր ցանկում էր, և քանի որ Նաիրին ոլորտի առաջատարներից էր, որոշեցինք հնարավոր համագործակցությունը մեկնարկել հենց այս ապահովագրական ընկերության հետ։ Companies to talk to. Նոր ուղղությամբ ռազմավարական համագործակցությունը մեծ ոգևորությամբ են ողջունել նաև Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությունը և հայ-ֆրանսիական գործարար համայնքը միավորող կառույցները։ Վստահ են, համագործակցությունը նպաստելու է հայ-ֆրանսիական գործարար կապերի ամրապնդմանն ու զարգացմանը։ Կարծում եմ, որ սա շատ մեծ փոփոխություն է բերելու, զարգացնելու է ապահովագրական շուկան, ամրապնդելու է հայ-ֆրանսիական գործարար ֆինանսական կապերը և ստեղծելու է նոր արժեքներ, ինչպես մեր տնտեսության, այնպես էլ քաղաքացիների համար։ At AXA, we are in Քանի որ Աքսան համագործակցում է ավելի քան 65 երկրի ապահովագրական ընկերությունների հետ, կարող եմ վստահ ասել, որ մեր ընկերությունը կարող է բերել իր միջազգային փորձը Հայաստան և հատկապես այն ոլորտում, որտեղ ես եմ մասնագիտացած՝ կյանքի և առողջության ապահովագրության հարցում։ Այդ մասով ավելի վստահ եմ, որ տեսանելի կլինեն փոփոխությունները, և այն հնարավորություն կտա ոլորտն ավելի դիմակայուն և ուժեղ դարձնել։ And we can help Armenia. Համագործակցությունն արդեն հստակ ճանապարհային քարտեզ ունի կարճաժամկետ և երկարաժամկետ ծրագրերով։ Ընկերությունը բարեհաջող ավարտել է համապատասխանության միջազգային գործընթաց, որով հաստատվել է Նաիրի Ինշուրանսի ընկերությունը, ու դրա շնորհիվ միջազգային բացառիկ ապահովագրական ծրագիր է մշակվել։ Առաջին անգամ Հայաստանի քաղաքացին ունենալու է այնպիսի ապահովագրություն, որի շնորհիվ կարողանալու է բարձրակարգ բուժսպասարկում ստանալ աշխարհի տարբեր երկրներում։ Նման ծրագիրը բացառիկ է Հայաստանի Հանրապետության համար։ Մենք երբևէ մեր երկրում չենք ունեցել նման ծրագիր, որը, կարծում եմ, շատ մեծ բենեֆիս է լինելու, շատ մեծ դրական իր արդյունքն է տալու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առողջության և պահպանողական բուժման նկատառումներով։ Երկարաժամկետ հեռանկարում հենց Աքսայի հայաստանյան շուկային մասնակցությունն է։ Նորաստեղծ ենք որպես ապահովագրական շուկա։ Փոքր ապահովագրական շուկա է, բայց շատ զարգացող, դինամիկ և շատ բան ունենք սովորելու միջազգային ապահովագրական զարգացած շուկաներից։ Ուստի կարծում եմ, որ բացառապես նորաստեղծ և զարգացած կայուն համակարգի համագործակցությունը կարող է արժեք ստեղծել։ Հայ-ֆրանսիական գործարար կապերի խորացումը, սպասվող փոփոխությունները ոչ միայն ոլորտի, այլև առհասարակ երկրի տնտեսության հզորացման համար են։ Մեծ են ինչպես համագործակցության զարգացման հեռանկարները, այնպես էլ դրանցից ակնկալվող արդյունքները, որոնք Հայաստանի քաղաքացին էլ շուտով կզգա։